ստացած այսօրվա իրավիճակի հետ եւ ես մի տեղեկություն եմ ունենում եւ լսում եմ հիմնականում տարբեր, բայց ինչ-որ իմաստով նաեւ նույնատիպ անհատստություն։ Քաղաքը, որը կիսվել է, քյուրի մի կեսը մնացել է հակառակորդի կողմը, մյուս կեսը սկսում, կա գյուղերը, որ ունեն, ասենք, ջերմության, էներգետիկայի խնդիրներ, ջրի խնդիրներ եւ այլն եւ այլն։ Սակայն հիմնականում ես կարծում եմ բոլորին անհանգստացնող մի շատ կարևոր խնդիր կա, որը անվտանգության խնդիրն է, որ բոլորին է վերաբերում։ Եվ այդ անվտանգության խնդիրը շատ ավելի խորն է, քան ստե մենք պատկերացնում ենք, որտեղ անվտանգության խնդիրը որպես խնդիր կոնկրետ տեսիլք ունի, այսինքն ադրբեջանցի զինվորներն են կամ նրանց դիրքերը կամ դրոշները կամ ցուցատախտակները, բայց իրականում խորը անվտանգության բացակայություն կա եւ մարդիկ դրանից շատ տարբեր եզրակացություններ են հասնում։ Այնպես որ ես կուզեի, որպեսզի մենք այսպես անկեղծ զրույց ունենանք, ես եկել եմ ստեր նախևառը ձեզ լսելու, նախևառը ասենք հենց նույն գյուղացիներին կամ այն մարդկանց, որ այդտեղ ապրում են, տեսնեմ, թե ես ինչով կարող եմ օգնել կամ նախագահ ինստիտուտը ինչով կարող է օգնի, եւ լսեմ նաեւ ձեր կարծիքը, որտեղ առանձին անհատների կարծիքը շատ էական է, կարևոր է, բայց նաեւ կարևոր է սիստեմատիկ ձևավորված որպես մարդիկ, ովքեր որ պատասխանատու եք եւ ղեկավարում եք եւ առաջնորդում եք։ Նախագահին մենք ներկայացրեցինք մեր տեսակետները, մեր կապված հիմնական անվտանգային խնդիրների հետ, ներկայեր նաև Նռնաձոր գյուղի, Նռնաձոր բնակավայրի վարչական ղեկավարը, ինչպես տեղյակ եք, նոր իրականությամբ Մեղրի համայնքում նոր իրավիճակ ստեղծվել է միայն Նռնաձոր գյուղում, գուցե նաև բարեբախտաբար։ Այնտեղ մենք ներկայացրեցինք մեր տեսակետները եւ գյուղի կապը արտաքին աշխարհի հետ, այս նոր իրողությամբ նախատեսվում է երկաթգծի վերակառուցման դեպքում Նռնաձոր գյուղը արտաքին աշխարհի հետ, Մեղրի շրջանը եւ ընդհանրապես արտաքին աշխարհի հետ կապը կտրվում է, ճանապարհի կարևորությունը ներկայացվեց, նման խնդիրներ ընդհանուր առմամբ նաև լսեցինք նախագահի մոտեցումները մեր ներկայ իրավիճակի մասին, հեռանկարի մասին, կառուցողական երկխոսություններ գոհ ենք եւ այս փոքրինչ այն ինֆորմացիոն վակուումը, որ գաղտնիք չի, որ մեր ամբողջ ազգաբնակության նաև մեզ համար արկա է, որոշակի փարատվեց այդ ինֆորմացիոն վակուումը։ Նախագահի հետ նոր քննարկեցինք տարածաշրջանի անվտանգությունից ելնելով տարբեր խնդիրներ, այդ խնդիրներից ելնելով մինչև ներդրումային ծրագրեր տարբեր հարցեր քննարկեցինք գյուղատնտեսության ոլորտին վերաբերող ու բազմաբնույթ բոլոր խնդիրները, որոնք որ վերաբերվում են թե Կապան համայնքին, թե Մեղրի, թե Քաջարան խոշորացված համայնքներին։ Ընդհանուր առմամբ իհարկե շատ ողջունելի է այս այցը նախագահի կողմից, որի համար շնորհակալ ենք, որովհետև նա անձամբ եկավ տեղում, ցանոթացավ մեր ժամանակակից գյուղական բնակավայրի խնդիրներին, շփվեց գյուղացիների հետ, լսեց գյուղացիներին, գյուղացիները հնարավորություն ունեցան տարբեր խնդիր բարձրացնել, շփվել նախագահի հետ, մտքեր փոխանակել։ Նաև իհարկե շատ կարուսողական եմ համարում այն միտքը, որ նախագահ արտահայտեց այն, որ նա կփորձի ներդրումներ բերել միջազգային կառույցներից կամ մեկ այլ դորնորներից տարածաշրջան։ Կարծում եմ, եթե սա հաջողի, որը ճիշտ ասած ներդրումների հիմնակարիք տարածաշրջանը այս պայմաններում կարիքը ունի։
Սյունիքի մարզ այս երրորդի աշխատանքային այցը իրականացրին Հանրապետության նախագահի հետ համատեղ։ Այցի գլխավոր նպատակն էր լրացուցիչ ամրագրել մարդու իրավունքների այն խնդիրները, որոնք առաջ են եկել 2020 թվականի սեպտեմբեր-նոյեմբեր ամիսների պատերազմից հետո։ Պատերազմից անմիջապես հետո ինքս մի քանի անգամ այցելել եմ Սյունիքի մարզի տարբեր համայնքներ, գյուղեր եւ մեր փաստահավաք աշխատանքներով արձանագրել ենք բազմաթիվ խնդիրներ, որոնք վերաբերում են հատկապես սահմանային բնակիչների իրավունքներին։ Դրանք ես տարբեր պետական հաստատությունների հետ քննարկել եմ եւ նաեւ Հանրապետության նախագահի հետ ենք մի քանի անգամ քննարկել, ընդ որ մանրամասն քննարկում ենք ունեցել եւ որպես երկու սահմանադրական, այսպես հաստատությունների կարևորագույն ղեկավարներ մենք որոշում կայացեցինք համատեղ իրականացնել այց Սյունիքի մարզ։ Այս երրորդի աշխատանքային այցի ընթացքում մենք եղանք մի շարք համայնքներում, ակնհայտ է, որ սահմանային բնակիչների համար ստեղծված են խնդիրներ, այս պատերազմի հետևանքով խախտվել են սեփականության, սոցիալ-տնտեսական իրավունքները, էականորեն վտանգվել են կյանքի, առողջության, ֆիզիկական և հոգեկան անձնամխելիության և մի շարք այլ իրավունքներ։ Ադրբեջանական զինվորականները այս պատերազմի հետո հայտնվել են մեր գյուղերի անմիջական հարևանությամբ։ Դրանից բացի նրանց զինվորականները, զենքով մարդիկ, նաև հայտնվել են Սյունիքի մարզի համայնքների իրար միավորող ճանապարհներին, օրինակ Գորիսի Շուրնուխ ու Որոտան, Կապանի Ճակատեն, Շիկահող, Սրաշեն եւ մյուս գյուղերը իրար միավորող ճանապարհներին են հայտնվել նաեւ նրանց ցուցանակներն ու դրոշները եւ հետո նրանք որպես պատրվակ ընդունում են այդ դրոշներն ու ցուցանակները եւ տեղակայում են իրենց զինվորականներին։ Նախ գյուղերի հարևանությամբ անմիջապես նրանց ներկայության պատճառով խախտվել են, կոպտորեն խախտվել են մարդու իրավունքները, մեր սահմանային բնակիչների իրավունքները, Հայաստանի քաղաքացու իրավունքները, արոտավայրերից օգտվելու, խոթարկներից, իրենց մասնավոր հողատարածներից օգտվելու։ Դրանից բացի վտանգվել է նաև կյանքի իրավունքը, առողջության իրավունքը եւ կենսական կարևորության այլ իրավունքներ, որովհետեւ նախ նրանք արձանագրվում են դեպքեր, երբ նրանք կրակոցներ են արձակում մեր գյուղերի հարևանությամբ, ընդ որում բացարձակ նշանակություն ունի, ոթ են կրակում, գյուղի ուղղությամբ են կրակում, քանի հատ են կրակում, ինչ են կրակում։ Փաստն է, որ կա այդպիսի դեպք։ Դրանից բացի ցուցանակներն ու դրոշները տեղակայելու պատճառով, այսքան տեղակայելու նպատակը մեր գնահատմամբ ակնհայտ մտադրված է հոգեբանական նախ խնդիրներ առաջացնել, ճնշում առաջացնել բնակիչների համար։ Նման պայմաններում ակնհայտ է, որ այստեղ լրջագույն խնդիր է Սյունիքի շուրջ անվտանգության գոտի ստեղծելը։ Սա նշանակում է, որ այս ադրբեջանի այս զինվորականները նրանց ցուցանակներով ու դրոշներով հանդերձ պետք է այստեղից հեռանան ուղղակի։ Եվ նաև կարևոր եմ համարում այն, որ Հանրապետության նախագահի այդ այցի ընթացքում մենք արձանագրեցինք, որ այս անվտանգության խնդիրները ավելացրել են գոյություն ունեցող նաև սոցիալական խնդիրների։ Եվ հատկապես արժեքավոր էր այդ ցնանով, որ մենք եւ հավաստի տեղեկություններ ձեռք բերեցինք եւ գյուղացիների հետ անմիջական առանձին հանդիպումներով, առանձնազրույցներով տեղում ուսումնասիրություններ իրականացրինք։ Սա մեզ հնարավորություն կտա միջազգային կառույցներին ներկայացնել առավել հիմնավոր դիրքորոշումներ, ամրագրելով փաստահավաք աշխատանքների այս արդյունքները։ Իհարկե առաջիկայում այնպես չի, որ այս այցով ամենից համանապակվելու է, շարունակվելու են աշխատանքները։ Ուզում եմ հատուկ կարևորեմ Հանրապետության նախագահի եւ մարդու իրավունքների պաշտպանի հենց համատեղ այցի իմաստը։ Մարդու իրավունքների պաշտպանը վեր է հանում խնդիրները մարդու իրավունքների տեսանկյունից, ես աշխատում եմ բացառապես ապա քաղաքական սկզբունքով եւ հետեւաբար նաեւ ներկայացնում ենք խնդիրները մարդու իրավունքների հատկապես միջազգային կազմակերպություններին։ Իսկ Հանրապետության նախագահի արդեն միանալը նպատակ ունի բարձրացնել հարցը բոլորին այլ մակարդակով, առավել բարձր աստիճանի, եւ հետո իհարկե համատեղ փորձել առաջ տանել մարդու իրավունքների լուծումների համար անհրաժեշտ բոլոր քայլերը։ Մենք ամփոփել ենք այստեղ այցը համատեղ նաև քննարկելով եւ պայմանավորվել ենք, որ այս այցի արդյունքները առանձին նամակներով ըստ իրավասության ուղարկենք նաև միջազգային կառույցներին, իսկ կլինեն նաև կառույցներ, որոնց կդիմենք նաև հավանաբար համատեղ նամակներով։
Սյունիքի մարզի զարգացման ներդրման հիմնադրամինն է, որը պետական հիմնադրամ է։